որ այդ մեծ ավատքի մասը։ Այսօր երբ մարդիկ գալիս են եկեղեցի, շատ անգամ ինձ չեն ուզում բարձրազան աղոթել, բայց երբ որ մարդու սրտում կա ցավ, դե ինչպես ցանում ես, այնպես էլ հնձես իրենից, Աստված ուզում է, որ դու իրենանայք ստացնես, դու շարունակում ես աղոթել, որ պատասխանը չես տալու։ Եթե Աստված ձեզ չի պատասխանում, դուք ինչ եք անում։ Մեր հայկական նայվածք մի հատ կա, չէ՞, ոչ մի ազգ չունի այդպիսի հպարտ նայվածք, բայց հետաքրքիր, որ այս կինը եկավ և Աստծուն էր ավ նախ գնա կորսված ոչխարի եկեղեցի, քո եկեղեցու այն անդամի ետևից, որը տարիներով չկա եկեղեցի։ Եթե դու ցավ ունես քո ներսը, նա քեզ կստիպի մինչև նրա ոտքերը գնալ։ Ես ուզում եմ կարդալ այդ պատասխանը, որը շոկի կենթարկեր ամեն մի անձնավորության։ Ես ասում եմ բոլոր այն վիրավորված մարդկանց, ով Աստծուց նեղացած հեռացել է, որպեսզի ցույց տա այն, ինչ որ շրջապատը չունի, ինչ որ քո մեջ չկա։ Ինչ ասաց կինը, օրինակ ինչ կասեիք դուք, եթե այսպիսի պատասխան ստանայիք Աստծուց։ Նի նեղացեք Աստծուց, սիրելիներ, նա նպատակ ունի ձեր կյանքին։ Բռնեց հրեշտակին, Հակոբ ասեց, մինչև ինձ չորպես ես չեմ թողնում, մարտնչեք Աստծուն, գնացեք դեպի Տերը, շները իրենց տերերից, սեղանից, ընկած կրշանքներից են ուտում, ով կին մեծ է քո հավատքը։ Այսօր եթե նույնիսկ եղբայրներն են հոգնել քեզանից, դու տիրոջ առաջ գնա մինչև վերջ, սիրելիս, մինչև վերջ գնա Աստծո ետևից։